Բարի օր, ամսի 9 հունվարի, լուսնային 21-րդ օր և գտնում է կույս համաստեղությունը։ Աշխատասիրության, ինքնակատարելագործման և կարգուկանոնի ժամանակ է։ Իդեալական է աշխատանքի, բիզնեսի կազմակերպման և տաղանդների բացահայտման համար, բայց անհրաժեշտ է խուսափել հակասություններից և հպարտությունից ճիշտ ուղու վրա մնալու համար։ Չմոռանաք, 9 ամիս տևող սև լուսինը գտնվում է Աղեղնավորում, գայթակղվածությունները շատ են, այնպես որ ամեն ինչի չհավատաք, լսեք միայն, եթե ձեր ուղեղը հանգիստ եղավ, ձեր ինտուիցիան շատ լավ կաշխատի։ Ուժեղ ձգտում հավանականություններ շատ կլինեն աշխատասիրության առումով և բարձր ինքնատիրապետում։ Հիմա ես մի փոքրիկ կանոններից ուզում եմ ձեզ խրատատու բաներ ասեմ, խորհուրդներ, հա, ու հետաքրքիր ամեն ինչ էլ իմացեք, բայց մինչև կանոնները անցնելը ես ասեցի, չէ, և խնդրել եմ երկու անգամ։ Սա իմ սահմանն է, և ոչ մեկին թույլ չեմ տա մտնի իմ սահմանը, իրա հիմարությունները են 200 գրամանոցը շատ է, դուրս տան։ Ես դու բոլորը գիտեմ, բոլորը մեր հայ գիտեն, որ ես գյումրեցիքին լենական ինչքան շատ եմ սիրում տեղ տալի, շատ-շատ եմ սիրում և միշտ բարձրաձայնում եմ, շատ լավ հարազատ մտերիմ ու լավ մարդիկ ունեմ, բայց մի քանի լոճած բերաններ կան, որ իրան թույլ տվեց մտնեմ իմ էջ ու ափռ-ցպռ դուրս տվեց։ Ես ասել եմ, շատ կոպիտ պատասխաններ են ստանալու։ Այ կնիկ լոճած բերան, եթե քեզ հետաքրքիր չի, ես քո ինչն եմ ընդհանրապես։ Ինձ մի լսիր, ինձ մի լսիր, այդքան մի բան, ռադդ քաշի, ռադդ քաշի, գնա տունդ մաքրի։ Անվանակոչումները կարևոր դեր են կատարում, անունները դրանք բանալի են մարդու ճակատագրի համար։ Երեխայի մարդու կյանքում անունը ամբողջ կյանքում իր հետ դրոշված է։ Ճակատին, ինչպես եկեղեցին է ասում, կա Աստծու նախախնամություն, որ միայն Աստծուն է հայտնի, ում ինչ անուն պետք է տրվի և ինչեր կլինի։ Հոգևորականները ձեռնադրելիս սրբերի անուններ են կնքում, որպեսզի նրանց նման բարի լինեն, բայց արդյոք կլինեն, եթե այ տենց լոճած բերաններ են լինում։ Նույն էլ երեխաներին են դնում տատու պապու անունները ուժեղ, ապահով լինելու համար, կարծես երեխային ստիպեն, որ լինել այդպեսի, որն այդքան ճիշտ չի։ Անունների մասին բավականին հետաքրքիր պատմություններ կա, ժամանակի սուղ առումով ես հաջորդ անգամ կշարունակեմ դա։ Յուրաքանչյուր անուն ունի իմաստ, սա իմացեք։